Շարունակվում է վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան երկրի կառավարող կուսակցության կողմից ախալքալակում եւ Նինոց Մինդայում մեծամասնական պատգամավորության թեկնածու առաջադրված Սամվել Մանուկյանի նախնդրական քարոզարշավը ախալքալակի մունիցիպալիտետի գյուղերում սեպտեմբերի 8-ին առաջին հանդիպումը նախատեսված էր Գոգաշեն գյուղի բնակիչների հետ։ Նախ ծանոթության կարգով ժողովրդին ներկայացվեց պատգամավորության թեկնածուի մասին, ապա գոգաշենցիները ներկայացրին գյուղում առկա կարևորագույն հիմնախնդիրների մասին, որոնք վերաբերվում էին խմելու ջրի, ճանապարհի վատթար վիճակի, գազաֆիկացման պահանջարկի մասին։ Ձիրտադա գուածուխեպս ծղալի դուարա։ Սվարա մթավրոբասան ჩვენ араფერი ისარაგვაკ։ Ძალიან მადლობელსაც ვარ და მადლიერსაც ვარ და ვინც არ იქნება მადლობელი, ის იქნება ბრმა. ბრმა. Ça soara ცყალი გაკეთდეს, პირველი პრობლემა ცყალია. მერეც დანარჩენ სუფთავე უნდა რამდენი უნდა ზიდოვე, დროებით რამდენი უნდა გაუკეთოს ის სუფთავე, არა? დაბანვა უნდა და სუფთავა უნდა, ცყალი ხო უნდა იყოს. ცყალი გაგუკეთო, ცყალი უნდა ჩვენ. გზა ხო ტრასა გაკეთდეს, რომ ახალგაზრდა ახალგაზრდობა დაკავდეს სოფელში ელემენტარულად გაჩერდეს. შვილი თუ არ გამიჩერდება გვერდზე, სადაც ჩემი შვილი წავა, იქ წავან მე. Նախնդրական քարոզարշավի մասնակիցներն այնուհետև այցելեցին Գոգաշենի հանրային դպրոց եւ ծանոթացան այս տարի կատարված վերանորոգման աշխատանքներին։ ԱՏՎ 12 հեռուստատեսությունն արդեն հեռուստադիտողի ուշադրությանը ներկայացրել էր Գոգաշենի հանրային դպրոցի շինարարական աշխատանքների մասին, եւ չենք սլանում մեկ անգամ եւս հիշեցնել Գոգաշենի հանրային դպրոցում այս տարի ընթացան բարենորոգման աշխատանքներ, նաեւ կառուցվեց հարմարավետ եվրոչափանիշներին համապատասխան զուգարան։ Դպրոցի բյուջե և մունիցիպալիտետի կողմից նախատեսված ֆինանսներով։ Հաջորդ գյուղը, որ այցելեցին քարոզարշավի մասնակիցները, Հարևան Ափնյա գյուղն էր։ Ափնյա գյուղում ևս նախ ներկայացվեց պատգամավորության թեկնածու Սամվել Մանուկյանի մասին։ Սեպտեմբերս Սոփել Ափնյաշի Չամուբդանի ռայոնդան մունիցիպալիտետն արմոմատգելები Սաշեմոդգոմո Սապարլեմենտու արչեմնուտան դակավշիրებით, սադաց ახალქალაქისგან ინოცმიდის მაჟორიტარული დეპუტატობის კანდიდატად უნდა ერთობით, რომელმაც ის 4 წელი ჩვენთან უნდა გააგრძელოს მუშაობა, რა თქმა უნდა, ხარც თუ დაუჭერს, დაუჭერთ ერთად თუ იქნებით, გვერდზე დაუდგებით და გავაგრძელებთ საქმიანობას. ამიტომაც ჩემი სათხოვარია, როგორც მე, როგორც პროფესორ გოგაშენის მერის წარმომადგენელი, ხარი დაუჭიროთ და არჩევნებისათვის 31 ოქტომბერს დაუჭიროთ ხარი და მივცეთ ხმა ამ ადამიანს, პარტიას 41 ნომერ პარტიას. Ապա ապնյացիները ներկայացրին իրենց ուզող հիմնախնդիրների մասին, դարձյալ սոցիալ-տնտեսական ոլորտին վերաբերվող խմելու ջուր, ճանապարհի վատթար վիճակ, գազաֆիկացում եւ այլն։ Նշենք, որ հետխորհրդային տարիներին արտագաղթ Ափնյա գյուղում իրեն չափազանց զգացնել է տվել, ինչն էլ խիստ ազդել է բնակչության ընդհանուր թվականակի վրա։ Ապնյացիները հարց բարձրացրին առ այն, որ պետության կողմից իրականացվող օգնություն գյուղին ծրագրին շրջանակներում կառուցված հարսանյաց եւ այլ արարողությունների համար նախատեսված շենքի անվորակության մասին, որը երբեք չեն օգտագործել, սակայն անվորակության պատճառով շենքը քանդվում է։ Այս շենքը կառուցվել է 2015 թվականին։ Բնակիչները նշեցին, որ շինարարությունն ընթացել է 2-ից 3 տարի եւ օրինակ բերեցին։ Փայտյա զուգարանի վրա ծախսվել է 900 լարի գումար, որն այժմ գտնվում է շենքի ներսում եւ ոչ հարմար տեղում։ Ափնյա գյուղի բնակիչները խիստ անհանգստացած են իրենց հասցված տնտեսական վնասի ու խապվածության համար։ Պատգամավորության թեկնածու Սամվել Մանուկյանը հավաստիացրեց, որ ընտրվելուց հետո ինքը կլինի հետևողական այս եւ նման այլ հարցերի դրական լուծման համար։ Ребята, мне начали такого, что уже говорить нечего. Я один лишь хочу вам сказать, что вот это что мы видим, это во-первых, это мы сделаем, чтобы исправить все ошибки. И я думаю, что такой контроль мы должны сделать, что вот это вот таких вещей мы не должны видеть. Я уверен, я знаю, что государство потратило деньги, довело до вас, хотело, чтобы у вас был хороший зал, хороший. Но люди, которые вот это сделали недобросовестные, они должны обязательно свои ошибки исправить. И в дальнейшем одну вещь могу я вам сейчас обещать, не обещать газ, дорогу, что, обещать, что после этого какие деньги вам будут выделены, ваши деньги будут вам служить. Это я 100% обещаю вам. В остальном очень много проблем, я знаю, ребята, все тоже хорошо, что школа появилась. Мы постараемся максимально при общении найти, что нам нужно сделать.
vi тоже должны к этому процессу зайти там. Вот это можно было даже до сих пор сделать. Вы тоже уже, наверное, неинтересно вам тоже сейчас стало. Я хочу, чтобы у вас тоже проснулось этот энтузиазм, что можно сделать. Государство есть, государство нам платит деньги, мы должны контролировать эти деньги, чтобы народ, которому эти деньги выделены, был доволен теми проектами, которые делаются за счет государства. Я еще раз хочу извиниться за все это, и мы знаем, что мы можем уже исправить. Ашикович тоже примет меры, мы тоже. Мы поможем вам, чтобы вот это все привести в порядок, и в дальнейшем будем очень сильно контролировать, чтобы таких проблем больше у нас не было. Հիշեցնենք, Ափնյա գյուղում ֆիննական ոճով Եվրոչափանիշների պահանջներին համապատասխան դպրոցը կառուցվել է ընդամենը 2 տարի առաջ, որն էլ հիմնականում մեծ ուրախություն պատճառեց ափնյացիներին։ 2018 թվականի դեկտեմբերի 11-ին տեղի ունեցավ դպրոցի բացման հանդիսավոր արարողությունը, եւ առնվազն գյուղի համար կրթական ոլորտի այս հիմնախնդիրը լուծված է։ Նախնդրական քարոզարշավի մասնակիցների հաջորդի վայցելած գյուղը հարևան Քարցեփ գյուղն էր։ Այս գյուղում եւս հիմնախնդիրները հիմնականում սոցիալ-տնտեսական ոլորտին են վերաբերվում։ Քարսեն տունը անմեղիտար վիճակում է, Ակոշկեստանը թերած է միայն պենով, արդեն գյանին կամեցեն, դուրը փոխվի դի ու զուգարան արդեն 10 տարի չունենք զուգարան։ Գյուղին ծրագրով 10,000 լարի եղե, 10,000 լարին մեզիս էլ են ու այդպես բաները վերա չենք գնել ասե, ոչ կլով, ոչ հարսնետուն, որոքման լինյային կարը։ 4 կիլոմետր մնացել, մենք մի քիչ ճամփեն գեղին, թոնոգենը դուրս չենք գնալ գեղին, էլի։ Եվ ակտիվությունը շատ նորմալ է, ցաղս կուզենք քարսնու մեգին բաժիշ կանենք, ցաղը համանի դեմ, որովհետև ակտի բաներ են գեղին համար, ու հուսով ենք գնա լավ բաներ գնենք։ Նու ճամփեստանը լացին, դա ասֆալտ եկավ, արդեն դոր հոգամ հուս կուտան ու մեգին տարը մինչև էստեղ գալի։ Մեր սկզբնական պահանջը գիտեք ինչ է, առաջինը գազի մոմենտն է, որ գազելի գեղը, նույն հինգ կերն էստեղ ոչ մենք չունին, մեր ասելով չես անեն ն առաջարկությունը գնեն։ Ու փոքր բաներ են, գեղի միջի ճանապարհները մի քիչ լցեն։ Մեր 5 հրես 2 լից այն մեկ ընդ մեկ իստունը 5 հատ։ Ես տարավ լցեմ 6 հատ այն տարավը։ Ու մեկը դի լսերը քաշել։ 5 ստոլբ քիչը։ Ու 5 բանի հետ է ցենտրալ ջամփունն էդ։ Գեղի մեջ չկա։ Որ գեղի մեջ հլի այդ գործողությունները կատարվի։ Մեր ասենք թենտրալ շատ մեծ բան չէ, որոքման ջուր ունենք, ոչ հարկել են, արդեն այս տարի միացել են, բայց ոչ լավ միացին, ասենք դեման եղավ, որ իսկական ճերելու վախտ իրենք չդավին ջուրը, ինչ որ չին պատճառներ եղավ, սաղթավ չեկեցան սարքի հետ գործողություն եղավ, խմելու ջարի մոմենտով է ջուր ունենք, բայց ռեմոնտի կարիք ունի, որ ասենք այնտեղ մեր կալանոյն է, որպես սարքին պիտի տարու բացան, մեծ ցագեն, որ ջուրը քաշեն։ Այդ դեպքը պատճառը։ Իսկ ջրին որակը ինչ անեմ։ Որակը նորմալն է։ Սորակը ջուրը նորմալն է, մանավադոտ բան չէ, նորմալի կուկայինք է։ Քարցեփ գյուղի բնակիչներին եւս ծանոթացվեց Սամվել Մանուկյանի մասին։ Սամվել Մանուկյան։ Եւս ծանոթացավ։ Սամվել Մանուկյան աշխատել է եւ աշխատի Արիս պարլամենտից դեպուտատի պարտի ուլիսի։ Քարցեփ գյուղում եւս հիմնախնդիրների շարքը, որոնք վերաբերվում են սոցիալ-տնտեսական ոլորտին, կարելի է երկար թվարկել, սակայն անդում բնակչուհու հիմնախնդիրը մեզ համար ավելի ակնառու էր։ Հիմի սի պրոցեսը ի՞նչ կնշանակի, որ ինձ ձևի կմասնակցին։ Նախդի ցույց չի դա, այսինքն ինձ ձևի ակտիվությունը։ Բայց ես ասենք դա դուն չունիմ, գերին հեշտ մի խնդրի ինձ հետ ակերքիր չէ։ Ես հա 63 տարի այստեղ կապրեմ, դու ինչ ունեմ, հինդուն եղե փուլ եկ, 1000 դիր դիմիլ եմ, հանարդյունք, ոչ օգնություն ունի, ոչ մի բան, մի հիմի թոշակով էլի չեմ գնա ապրի։ Իսկ ինչ պատճառներով են մեր ժողովուրդը, չէ, չի ես մեջ ապրի, դունս ապրելու դուն չէ, 47 թվեն հետ դուն է, մինչև այսօր հինդուն, հողի դուն, ինչ եղ ներգրասնեմ քեզի, նգարները ունի, իրենց մեջա են վերի մասն է։ Մաշինով գնաս, հայդի դու նկարա, եթե չես հավատա։ Ես մեր հոգիմ ունեմ, ոչ մի բանեմ չունեմ։ Մեր մեսյուր դունը մեր արդեն հոգնել ենք, միղկի, իմ սեփական անգյունս ունենա։ Տոմի գուզեցիք, սե չենք գնա դա։ Ինչի ստեր թված։ Իմ ձնողներից աշխատվիլին, աղբերիներից ծառայիլին, իմի չգան։
թե չէ ես էլի չէի դիմի, ոչ մեկ չուն, ինչ գապրի, թոշակով, հայնի եսօր թոշակի զորն է, փոխել են ձեզը, երևի հայտնի արդեն, բայց տրանսպորտ չգա, ինչով էր թամարնի, ամեն անգամ 20 լարի, 30 լարի, 10-ից մեքենային դանեն բերեն, եթե սպասին է ավելի կեշ, ահանի մրովլեմս, Կարոզարշավի մասնագիցների այցելած հերթական գյուղը ազմանա գյուղն էր, որտեղ եւս նախ ներկայացվեց այցի նպատակի մասին։ Թույլ չելեվա, դիդի ոդիշի, թեն ելանի, ցալիա կարգած միցնով թմե։ Իրվելիշի դիդի մալու բամոսում, մոսում դիդի խանի երթած գյուղուշավիա, երթադավար դա ողջից երթած գյուղ։ Թան լիուս մագաս թան դրես Son, am o grupă de simitom var merot, când argatici, metres damnișnes, am gevlatat, stres, opet, când armovat genul var. Fel în aerat, când gverdzevi knevi. Da, când imedi max, folosiți, hoda, tres, mă vadi, când argidinot, mokmedi, parlamentist deputati, mokmedi, anu ehlauke, când e un daiharos, majoritarat, Samuel Manukian. Ես պիրոնեբա մուշաով դա, մուշաով չյն գրձի արիս, արիս ախարգազդակացի, շեուծլի է, չյն գրձի է, իսի արարիս, բիչ է, որ դացույ թարդադիս, սասի դարիս, սրա չյն դավտետ մարդու թուրաղացարի, դացու առախաց։ Եգես Արչամ արգիտքս ինձ սախել դա, մեպ իրադարդ վարդ, կենգա դավալեպուլի դիդի մալում ապելապրիսատույս։ Ազմանա գյուղի բնագիչները եվս թվարգեցին իրենց ուզող մի շարք հիմնախնդիրների մասին, այդ թվում գյուղամիջյան ճանապարհի, գազաֆիկացման պահանջարկի, խմելու ջրի, վառելափայտի ձեռքբերման, հողատարածքների սեփականաշնորման, ինչպես նաև նշվեց, որ գյուղում շատերը չունեն հողատարածքներ եւ այլն։ Այդ պրոբլեմա ղեկնեմա։ Միջեպսես, սաճարը ստի քալաքսիա, վեր գոծրով։ Արա, զո պրոբլեմա միտոց ասում ձվելի խախից, ասում եյ գրաղացը շեստոմ արեք, կամե եկվա գադաղեմ նեպսուրը մերը շեստոր եմա պուլիկ միջտեմա կվելապին։ Սեպտեմբերի 8-ին համաձայն գրաֆիկի վերջին 5-րդ գյուղը նախնդրական Քարոզարշավի մասնագիտների այցելած։ Դա Հոգամ գյուղն էր։ Այս գյուղում եւս նախ ներկայացվեց Քարոզարշավի մասնագիտների այցի նպատակի մասին։ Հոգամցիները եւս բարձրաձայնեցին իրենց ուզող հիմնահարցերի մասին եւ նշենք, որ ի տարբերություն այցելած Գոգաշեն, Ապնյա, Քարծե, Բազմանա գյուղերի, Վաչյանից մինչեւ Հոգամ գյուղի վերջ ճանապարհն արդեն ասֆալտապատված է։ Ոստի այդ խնդիրն այս գյուղում լուծված է։ Այստեղ շվեց խմելու ջրի մասնագի, գազաֆիկացման խնդիրների մասին ու նաև շեշտվեց հայկական դպրոցի տեղափոխման փաստի մասին, վրացական դպրոցի մասնաշենք, որի մասին խիստ դժգոհություն հայտնվեց։ Ամփոփելով սեպտեմբերի 8-ին նախնդրական Քարոզարշավի ընթացքում բնակչության հետ ունեցած հանդիպման արդյունքները Սամվել Մանուկյանը նշեց, գրեթե բոլոր գյուղերում էլ ժողովրդին անհանգստացնող հիմնախնդիրները համանման են։ Քարոզարշավը լավ կենտրոնա, բայց պրոբլեմներ կան, որոնքով ժողովուրդը իմանալով, չիմանալով, ասենք խնդիրներ կա, որոնք իրանք իրանց մեջ դիլուզեն, բայց չունին ինչը ասած իրանց մեջ են մարդիկ, որոնք որտի զբաղվին այդ հարցերով, այսինքն մենք երևի ունենք ինչ-որ կադրի խնդիր, ես չեմ գնա ասել, ժողովուրդ ունին հարցեր, որոնք որ սաղ եղեր նույնն է, ջուր, ճամփա, գազ, մենք այստեղ ճամփա ունենք, դուս եկավ ջերի հարց կա, վերնոր կարելի է լուծել գեղի մեջ, բայց ինչ-որտեղ մե ռիչագը չի ազդեվարանել, նոր ջուրը կա, այսինքն գեղի մեջ չեն գնա բաժնի, անդեր վերդեղ նոր ջուրը բարձրտեղ դելել է, չի բարձրանա, դեպրոցի խնդիր կա նույն գեղի մեջ, հայոց դեպրոցը փակվել է, վերաս դեպրոցին երկրորդ հերթով գեշտան շատ դժգոհ են, դոնք հա այսօրվա լուծվելու հարց չէ, մենք պիտի աշխատենք, գտնենք ֆինանսներ, իրանք ասեն որ կա պրոյեկտ, մետա ես չեմ դեսը ճիշտ, բայց գտնենք դի ճամփա այդ, այնպես բան գուզեն որ այդ բաները պիտի ունենան իրանք, մնացած գեղերն են համար խնդիրներ է, ճանապարհի հետ կապված, ջերի հետ կապված, դեպրոցները կա, այնտեղ կլուբներ կա, ռեմոնտ են, էլեմենտար բաներ, որոնք որ աշխատելով հնարավոր են, ես հույսով եմ որ մենք կենինանք դի մեր աշխատանքի ընթացքում այս հարցերի մեծամասնությունը լուծել, դրա համար որ շատը մեծ փողի հետ կապված հարցեր են, որոնք որ արդեն կախված է ցենտրալնի վլաստեն, մենք մնացածնա առանց փողի պրոբլեմներ են, որոնք որ կարելի է կազմակերպչական գործեր կա, էլի։ Մենք նա գյուղում ականատես ենք խաղ
Այո։ Այդ թեման եթե ճիշտ ասեմ, մենք արդեն խոսել ենք, երևի պարոն Ունանյանը վաղ է հրավիրել այդ մարդկանց, ով որ այդ գործը արել են, ես հույսով եմ, որ իրանք կան իրանք սերածախալները վերականգնեցնեն։ Ես ինչ որ տեսա, չտեսնելու համոթ էր, էլի, չգիտեմ։ Ահա, մենք մեր կոնտրոլ այդոր մեջ, ենք որ բազի խոսինք, կսենք որ մենք չենք այնա թեզը այրոբորդ բանակամ վիսոտկաներ շինի հարարգանի, գոնե մեր ունեցած բյուջեին տեր գայնինք կոնտրոլ ունենք, որ այդպես թուլիմացություններ չունենանք։ Մենք ժողովրդին վերափողը ծախսենք, որ ժողովուրդը գոհ մնա։ Մենք փողը ծախսենք ու ժողովուրդը նորեն գետնիկը դաշգոհելու ձև վերնոր սախալ է պետության հանդեպ, պարտիայի հանդեպ, ղեկավարության հանդեպ։